Գնան, ես ասեմ ձեզ, տեսեք, այսօր ոչ միայն անհամաչափ ուշքիր արվեց, այսօր հանցավոր ուշքիր արվեց, որովհետև ես ինքս դեպքի վայրում եմ եղել, ականատես եմ եղել, երբ որ տեսա անչափահաս երեխաներից մեկին ինչ դաժանաբար հարվածելով են տանում, մոտեցել եմ ոստիկաններին ու գոռալով փորձում էի հասկացնել, որ անչափահաս է, իրենք իրենց հրեցին ինձ, ասել կանանց են հրեցին ինձ այն կողմ, ասելու որ բաժնում կորոշենք, թե անչափահաս է, մենք էլ կարծում ենք չափահաս է, այդ պայն ունիսկ ինձ էին փորձում վերմայ ենթարկի չհաջողվեց իրենց, ասեմ ձեզ, անհամաչափ ուժ, սա հանցավոր ուժեր, խայտառակություններ, գրեթե բոլորի մոտ կան մարմնական կապտուկներ, վնասվածքներ, ակնհայտ է, շատ շատերի մոտ շորերին կան արյուն, արյան հետքեր, պաշտի, իրենք էլ չգիտեն ում արյան հետքերն է, որտեղ մարդկանց սենց ապրանքի նման շպրտում էին մեկյան, ես ինքս այդ ամենը տեսել եմ, նաև մի քանի բերման ենթարկվածներից ինձ պատմեցին, որ իրենց բերման ենթարկվածներում դիտավորյալ խփել են երիկամների հատվածին, ծոծորակի հատվածին, այսինքն ֆիզիկա սրտի վրա նաև ճնշում են, արմունկով ճնշում են, ճնշում են, փորձում են խեղդեն, այսինքն այս ամենը ֆիզիկական ցավ պատճառելու միջոցով այդ մարդկանց վախեցնել, նաև այդ կադրերով, տեսարաններով, արյան տեսարաններով մյուս անձանց վախեցնել, որ խելոք մնացեք, մնացեք տանը, հանկարծ ճամարցակում հայրենի։ Այսինքն Իշխան Սաղաթելյանի հայտարարությունը, որ վճռական 5 օրն է մնացել եւ այսօր առաջին օրով էսպիսի բռնությունների տեսարաններով փորձել են մեսիջանել մյուս կողմից։ Միանշանակ, միանշանակ այս մեսիջը իրենք ես բազմից ես ամենի մասին ասել եմ, օր-օրի փորձում են վախի մթնոլորտը խորացնել եւ տեսեք, 3 չեմիսյորվա հզոր երթից հետո ինչ կատարվեց, 3 սադրիջ եկան հրապարակ, ես վստահ եմ այսօր են սադրիջներ գալու, այսօր անհամաչափ ուշ, բռնի, լկտի, հանցավոր քայլերով բերման ենթարկեցին, ու նորից եմ կրկնում, անչափահաս 15 և 16 տարեկան երեխաների նկատմամբ նմանատիպ գործ խայտառակություն։ Կներեք, եթե թույլ կտաք պարոն Հարություն։